մենք անդրադառնում ենք Տեր Հիսուսի տված հարցերին եւ այս հարցերի իմաստը նա է, որ մենք կարողանանք պատասխանել այս հարցերին։ Այս խորագիրը կոչվում է «Ինչ կպատասխանեիր» եւ մենք այսօր 5-րդ ուսուցմանն ենք անդրադառնալու եւ հատվածը, որի մեջ գրված է հարցը, Մատթեոսի ավետարան 8-րդ գլխում է։ Եկեք միասին բացենք Մատթեոսի ավետարան 8-րդ գլուխ եւ ընթերցենք շատ հայտնի մեզ պատմությունը 23-ից 27 խոսքերում։ Եկեք ընթերցենք Մատթեոս 8-րդ գլուխ 23-րդ խոսքից։ Երբ Հիսուսը նավ մտավ, աշակերտները գնացին նրա հետևից, հանկարծ լճի վրա այնպիսի մի ալեկոծություն եղավ, որ նավը ծածկվում էր ալիքներով, իսկ նա քնած էր։ Աշակերտները մոտենալով արթնացրին նրան ու ասացին. «Տեր, փրկիր մեզ, կորչում ենք»։ Եվ նա ասաց. «Ինչու եք վախենում, թերահավատներ»։ Այդ ժամանակ վեր կացավ, սաստեց հողմերին ու լճին եւ կատարյալ խաղաղություն եղավ։ Իսկ մարդիկ զարմացած ասում էին. «Ինչ տեսակ մարդ է սա, որ հողմերն ու լիճն էլ հնազանդվում են նրան»։ Շատ է խոսվել այս պատմության մասին, գիտենք բոլորս էլ պատմությունը, բայց ուզում եմ լսենք մենք Տեր Հիսուսի հարցը։ Այս պատմությունը գրված է նաև Մարկոսի ավետարան 4 գլխից 35-ից 41-ում, Ղուկաս 8-ի 22-ից 25-ում, եթե կուզեք ընթերցեք նաև նույնն է պատմությունը, ուղղակի այստեղ ասում է. «Ինչու եք վախենում, թերահավատներ», մեկ ուրիշ տեղ ասում է. «Ինչու եք վախենում, ուր է ձեր հավատքը», այսինքն խնդիրը այստեղ հետևյալն է. ինչից եք վախեցել, ուր է ձեր հավատքը։ Եվ մենք որպեսզի հասկանանք ինչ տարօրինակ էր հնչում այս խոսքը աշակերտների համար, պիտի պատկերացնենք, ով է ընդհանրապես նավ նստել, սկսենք Հայաստանում շատ քիչ մարդիկ են, որ նավ նստած կան, ով է նավ նստել, ձեռք բարձրացրեք, շատ լավ, շատ քիչ, ով է նավ նստած ժամանակ ընկել ալեկոծության մեջ, փոթորիկի, ահա ավելի քիչ, 2 հոգի, ոնց հասկացա, ընդամենը 2 հոգի գիտեն ինչա փոթորիկը։ Հիմա մի հատ էլ հարց տամ, երևի ձեռք չբարձրացնեք, ում նավ նստած ժամանակ ա, որ փոթորիկ ա եղել եւ նա փոթորիկը այնքան ուժեղ ա եղել, որ ալիքները լցվել են նավի մեջ։ 1 հոգի։ Շատ լավ։ Դուք ասինքն հասկանում եք, որ այդ պահին, երբ որ իրական վտանգ կա, ալիքներն էլ լցվում են նավի մեջ, եւ աշակերտները ասում են փրկիր մեզ, արթնացնում են, քնած է Հիսուսը եւ ինքը արթնանում է ու առաջին բանը որ ասում է, ինչու եք վախեցել, թերահավատներ, ուր է ձեր հավատքը։ Հիմա որպեսզի կարողանանք այս հարցին պատասխանել, պիտի նախ մենք մեր փոթորիկների մեջ մեզ տեսնենք, որովհետեւ այդ փոթորիկը շատ ժամանակ մեր կյանքի փոթորիկն է։ Մենք հասկացանք, որ 1 հոգի էր ընդամենը այս դահլիճում, ով փոթորիկի մեջ էր եղել, այնպիսի փոթորիկի մեջ, որ ծովի ալիքները լցվել էին նավի մեջ։ Բայց կարծեմ, եթե հիմա ասեմ, ով անցել կյանքի փոթորիկներով, բոլորը ձեռք կբարձրացնեք։ Ով անցել այնպիսի փոթորիկներով, որ թվացել է, որ անհույս է, ելք չկա։ Կարծում եմ շատ-շատերը ձեռք բարձրացնեք, այո, պետք չի բարձրացնել, բայց գիտենք, որ բոլորս էլ գիտենք ինչ է կյանքի փոթորիկը, ինչ է այն, որ վտանգը շատ իրական է եւ փրկությունը ելքը չի երևում։ Եվ ուզում եմ նախ իրավիճակը պատկերացնենք, հետո կարողանանք պատասխանել Տեր Հիսուսի հարցին, որովհետեւ այս հարցը մեզ է ուղղված եւ այսօրվա այս կարճ պատգամի վերնագիրն է. ինչու եք վախենում, թերահավատներ։ Եվ մենք պիտի կարողանանք պատասխանենք այս հարցին։ Նախ հասկանանք ում էր ուղղված այս հարցը։ Այս հարցը ուղղված չէր ժողովուրդներին, այս հարցը ուղղված էր Տեր Հիսուսի աշակերտներին։ Այն աշակերտներին, որոնք անցնում էին վտանգավոր փորձությունով։ Բայց շարունակեմ, այն աշակերտներին, որոնք անցնում էին վտանգավոր փորձությունով, բայց իրանց նավակի մեջ կար Հիսուսը։ Լավ։ Այս հարցը ուղղված է այն աշակերտներին, որոնք անցնում էին վտանգավոր փորձությունով, բայց իրենց նավակի մեջ ներկա էր Տեր Հիսուսը։
որպեսզի ես կարողանամ այս հարցին պատասխանել, հիմա ես ինձ պիտի հարցնեմ։ Երբ որ ես անցնում եմ կյանքի վտանգավոր փորձություններով, համոզված եմ, որ այս նավակի մեջ, որ այդ փորձություններով անցնում է, Տեր Հիսուսը ներկա է։ Այդ ժամանակ պիտի կարողանամ պատասխանել այս հարցին։ Ինչու էր Տեր Հիսուսը հանդիմանում աշակերտներին, երբ որ նորմալ մարդը պիտի անհանգստանա եւ տեսնում է վտանգը, տեսնում է փոթորիկը, նորմալ մարդը անհանգստանում է։ Ինչ էին տեսել աշակերտները դրանից առաջ։ Նույն 8-րդ գլուխը Մատթեոսի ավետարան առաջին 4 խոսքերը բորոտի բժշկությունն։ Աշակերտները Տեր Հիսուսի հետ էին, երբ որ բորոտին բժշկեց։ 5-ից 13 խոսքերը հարուրապետի ծառայի բժշկությունն է, հիշում եք հարուրապետի հավատքը, որ ասում է դու իշխանություն ունես, ես ուզում եմ այս բառը հիշեք։ Ասում է ես ինքս իշխանության տակ լինող մարդ եմ։ Ես զինվորներ ունեմ, որոնց ասում եմ սա արեք եւ նրանք ենթարկվում են, նա արեք եւ ենթարկվում են։ Կարիք չկա դու գաս իմ տուն, ես արժանի չեմ, որ դու իմ տուն գաս։ Ես գիտեմ դու հոգեվոր կյանքում իշխանություն ունես, եթե այստեղ ասես, իմ ծառան այնտեղ կբժշկվի։ Եվ Տեր Հիսուսը գովեց այս հավատքը։ Գիտեք ինչ է նշանակում գովել հավատքը։ Ասեց այ երանի իմ աշակերտները ունենային այս հասկանային, լավ, ոչ թե ունենային այս հավատքը ինքն այս բան չի, որ գնաս առնես, բերես դնես տունդ։ Չէ, այսպիսի վստահություն ունենային, ճանաչեին ինձ այնպես, ինչպես այս հարուրապետը ճանաչեց։ Հասկանում եք ինչու է աշակերտներին ասում։ Դրանից հետո նաև եւս մեկ բժշկություն կա 14-ից 17 խոսքերում Պետրոսի զոքանչի բժշկությունն է։ Գոնե բոլորի աչքի առաջ այդ կինը բժշկվեց իր տենդից, չգիտեմ, ջերմությունը բարձրացել էր, հիվանդ էր եւ բժշկվեց այնպես գերբնական կերպով բժշկվեց, դա գլխացավ չէր, որ անցավ։ Այլ գերբնական բժշկություն էր, որ գրված է, որ վեր կացավ եւ ծառայում էր նրանց։ Հաց էր բերում։ Եվ այս ամենը տեսած աշակերտները խառնվել էին իրար։ Ինչու ես հանգիստ քնած։ Կորչում ենք, մի բան արա։ Եվ ուզում եմ հիմա նաև հասկանալով աշակերտներին, նաև հասկանալով ամեն մեկիս փորձությունների ժամանակ մեր խառնված լինելը, հիշենք, ինչպես աշակերտները պիտի հիշեին այն, ինչ որ տեսել էին, այնպես մենք հիշենք, քո կյանքում Աստված քանի անգամ է քեզ ազատել անհույս իրավիճակից, շատ, քո կյանքում տեսել ես քո աղոթքի պատասխանը գոնե մեկ անգամ, ինչ մեկ անգամ, շատ անգամ։ Հիմա որ հերթական անգամ անցնում ես ծանրագույն փորձությունով, քո նավը տարուբերվում է, շուրջը փոթորիկ է ու ալիքներ, անգամ այնքան մեծ ալիքներ, որ լցվում են քո նավի մեջ եւ անհույս է քեզ թվում քո իրավիճակը։ Կարող ես հիշել այն Աստծուն, որ քեզ նմանատիպ անհույս իրավիճակներից ազատել է։ Եվ ամրացնես հավատքդ ու ասես այն Աստված, որ ինձ ազատել է, հիմա էլ ինձ հետ է եւ այս անգամ էլ ինձ անելու։ Եվ ոչ թե հայկական բնավորության համաձայն, չգիտեմ, ասում են հայի բախտ, հայ բախտ ասելով ոչ մի լավ բանի նկատի չունեն, չգիտեմ ինչու է այդպես։ Օրինակ մենք կարծում եմ, որ բավականին օրհնյալ ժողովուրդ ենք։ Ես չգիտեմ, ինչու ենք մենք անընդհատ բողոքում։ Մենք բավականին օրհնյալ ժողովուրդ ենք։ Աստված այս վայրն է ընտրել Նոյի համար, ու մենք ապրում ենք այդտեղ, որտեղ Աստծո ճաշակով մի վայրում ենք ապրում։ Ես չգիտեմ, շատերը թողնում են, ուրիշ տեղեր են փնտրում։ Մենք ապրում ենք մի վայրում, որ Աստծո ճաշակն է, որ այստեղից մարդկությունը տարածվի ամբողջ աշխարհով մեկ։ Ես շատ գեղեցիկ տեղեր եմ տեսել, բայց մի բան կա այստեղ, որ Աստված որոշեց, որ Նոյը այստեղ պիտի իր ընտանիքով հաստատվի։
Համաձայն եք։ Կարենք ուրախանանք, որ մենք այսպիսի երկրում ենք ապրում։ Կամ հենց քրիստոնեությունը առաջինը պետական կրոն ընդունելը, հենց առաջին միսիոներները, չգիտեմ Մեսրոպ Մաշտոցի մասին ինչ գիտեք բացի հայոց գրերը ստեղծելուց, բայց ինքը միսիոներական ճամփորդություններ է արել։ Հավատավոր իր աշակերտների հետ ազգեր ապտտվել։ Որտեղից գիտես Արմայախներ։ Մովսես Կաղանկատվացի պատմիչ, պատմություն աղվանած աշխարհի գրքում եմ կարդացել, որ գնացել է տարբեր երկրներ, հեթանոս ազգերի մեջ քրիստոնեությունը տարածել, այդ թվում նաև հյուսիսային Կովկաս, որ հիմա այնտեղ մարդիկ վախենում են գնան ինչ-որ քարոզչություն անեն, էլուր մնաց այն ժամանակներում, որ ոչ մի օրենք, ոչ մի, չգիտեմ, այսպես համամարտկային արժեքները դեռ հաստատված չէին, բայց անգամ իր աշակերտներից մեկի քարոզությամբ այսօրվա Դաղստանում, Դաղստանի տարածքում թուրքական, խազարական, որ թուրքական ցեղ է եղել, թագավորությունը 100 տարի քրիստոնեություն է ընդունել Մեսրոպ Մաշտոցի աշակերտների քարոզչության շնորհիվ։ 100 տարի քրիստոնեական պետություն է եղել խազարական թագավորությունը։ Հասկանում եք, չգիտեմ ինչու հասա այստեղ, բայց մենք չպիտի դժգոհենք։ Ոչ մեր հայ լինելուց, ոչ մեր ճակատագրից, ոչ էլ անգամ այն դժվարություններից, որ անցնում ենք, որովհետև գիրքը ասում է, այս դժվարությունները մեզ համբերություն են սովորեցնում, փորձառություն են տալիս, հավատքի փորձառություն են տալիս։ Այսօր ինչ դժվարությունով ես դու անցնում։ Այսօրվա քո դժվարությունը ամրացնելու է քո հավատքը, որովհետև տեսնելու ես, որ քո հույսը Աստծու վրա ես դրել, Աստված քեզ հանելու է այդտեղից, եւ հաջորդ անգամ, որ կընկնես փորձության մեջ, քանի ես երկրի մեջ ենք, քանի ես մեղքով լցված աշխարհում ենք ապրում, այստեղից ու այնտեղից մեր կյանքում կարող են փորձություններ գալ։ Բայց երբ որ այս անգամ, լավ, կամ նախորդ անգամ Աստված քեզ հանել է այդ ամենից, դու ամրանում ես քո հավատքի մեջ, հաջորդ անգամ ընկնելով դրա մեջ, ասում ես դժվարությունը կա, բայց ես իմ ներքին խաղաղությունը չեմ կորցնելու, որովհետև այն Աստված, որ ամենակարող Աստված է, ինձ հետ է։ Ինձ, հիշում եք Դավիթը Գողիաթի առաջ կանգնած ժամանակ ինչ էր ասում։ Մահը իր առաջ կանգնած էր։ Բոլոր Իսրայելի զորավորները վախեցած պաղկված էին, ասում էր ես փորձառություն ունեմ ժողովուրդ, ինձ արջից էլ, գայելից էլ, չգիտեմ առյուծից էլ, կարող արջը չկար, բայց վայրի գազաններից առյուծը հաստատ կար, ազատել է ինձ, ես իրանց երախից գառներին եմ խլել, այն Աստված, որ ինձ պահել է այնտեղ, այստեղ էլ կպահի, այնպես չի, որ Գողիաթը առյուծից ավելի զորավոր է։ Այդ Գողիաթը կարող է առյուծ տեսներ փախներ, բայց փորձառություն կա այս ամենի մեջ։ Հիմա հասկանում եք Տեր Հիսուսի հարցը։ Լսեք, դուք տեսել եք հարուրապետի ծառայի բժշկություն, այսինքն կարող է ձեր աչքերով չեք տեսել, բայց հետո իմացաք, որ բժշկվեց։ Դուք տեսաք հարուրապետը խոսում էր իմ ունեցած իշխանության մասին։ Հիմա թողնենք աշակերտներին, գանք մեզ։ Տեր Հիսուսը ասեց Հովհաննես ավետարան 14-րդ գլխի 23-րդ խոսքում. Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, եւ իմ հայրը կսիրի նրան, եւ նրա մոտ կգանք ու բնակություն կհաստատենք նրա մոտ։ Ուզում ես վստահ լինել Հիսուսը քո նավակի մեջ է թե ոչ։ Իհարկե այսօր տարբեր ուսուցումներ կան, ասում են աչքերդ փակի, հավատա, որ Հիսուսը քո հետ է, դավանի, հռչակի եւ Հիսուսը քո հետ է։ Չգիտես ինչու Հիսուսը ուրիշ բան ասեց։ Ասեց ուզում եք վստահ լինեք, որ ես ձեզ հետ եմ։ Ոչ միայն ես եւ հայրը բնակություն կհաստատենք ձեզ մոտ։ Ուզում եք վստահ լինեք։ Հիմա նայեք, եթե մեկը սիրում է ինձ, իմ խոսքերը կպահի։
Դու սիրում ես Հիսուսին։ Դա երևում է իր խոսքի հանդեպ քո վերաբերմունքի մեջ։ Եվ եթե դու սիրում ես Հիսուսին, չկասկածես իր խոսքին։ Եվ եթե Հիսուսը այս նավակի մեջ է, ինչ փոթորիկ էլ լինի, այս նավակը չի խորտակվի։ Ուրա ձեր հավատքը։ Ուրա ձեր հավատքը։ Ինչու եք վայ վույը դրել։ Մկների ժողովը հիշում եք։ Ինչու եք վայ վույ դրել։ Այո, վայ վույ դրեք, եթե Հիսուսը այս նավակի մեջ չի, բայց եթե Հիսուսը այս նավակի մեջ է, ինչու եք վայ վույ դրել։ Ինչու ես վախենում։ Ուր է քո հավատքը։ Ով է քո նավակի մեջ։ Մենք այս հարցերին պիտի կարողանանք պատասխանել։ Որ հերթական անգամ ես գիտեմ, որ այնպես չի, որ ես չեմ անցել եւ չեմ անցնում այսպիսի փորձություններով։ Ես գիտեմ, որ հերթական փոթորիկը, որ բարձրանում է, ոնց որ սեն չոքերը թուլանա։ Ես գիտեմ այդ զգացողությունը։ Չգիտեմ ինչի է, ծնկների մեջ մի բան է տեղի ունենում։ Կարող է իմ մոտ է տենց, չգիտեմ, ձեր մոտ ուրիշ ձև է, բայց երբ որ մի հատ վատ բան է, որ գալիս է, առաջինը ծնկերի մեջ մի բան է տեղի ունենում։ Հետո այստեղ է մի բան տեղի ունենում։ Հետո ճնշում է գալիս քո վրա։ Եվ դու քեզ պիտի հիշեցնես։ Ով է այս տաճարի մեջ բնակվում։ Ով է քո կյանքի Տերը։ Ում ես դու հավատացել։ Դու քեզ պիտի հիշեցնես։ Դու ինքդ քեզ պիտի հիշեցնես իր ազատագրությունները, որ ինքը քեզ հանել է ծանրագույն իրավիճակներից եւ հաջորդ անգամ թույլ չտաս վախերին, որ գան քո կյանք։ Վախը եւ հավատքը անհամատեղելի են։ Երբ որ աշակերտները վախեցան, Տեր Հիսուսը ասեց՝ «Ուր է ձեր հավատքը»։ Վախը ցույց է տալիս թերահավատությունը։ Մենք պիտի վստահենք մեր Տիրոջը։ Հիշում եք Պիղատոսի առջև կանգնած Հիսուսին։ Հիշում եք։ Երբ որ ամբողջ իշխանությունը թվում էր, թե Պիղատոսի ձեռքում է։ Եվ ինքն էլ ասեց, ես եմ այստեղ Տեր ու Տիրակալ։ Կուզեմ կխաչեմ, կուզեմ կարծակեմ, քո կյանքը իմ ձեռքերում է։ Այդպես կարող են մեր կյանքում մարդիկ հայտնվել, որոնց թվում է, թե իրանք են Տեր ու Տիրակալ, որովհետև այս աշխարհի իշխանությունը ունեն։ Բայց Տեր Հիսուսը ասեց՝ սխալվում ես, Պիղատոս։ Իմ կյանքը իմ Հոր ձեռքերում է։ Թույլ կտա, կսպանես, թույլ չի տա, չես կարող սպանել, քոնը չի իշխանությունը։ Ինքը վստահ էր, որ Հայրը իր հետ է։ Իսկ դու վստահ ես, որ Հայրը եւ Որդին բնակություն են արել քո մեջ, քեզ հետ այս տաճարում, որովհետեւ դու սիրում ես նրան եւ նրա խոսքերի հանդեպ հավատք ունես, պահում ես նրա խոսքը։ Վստահ ես, վստահ եղիր, որ նա ունի ամբողջ իշխանությունը, անգամ ասում է թագավորների սիրտը իմ ձեռքի մեջ է։ Եվ ես ուղղորդում եմ նրանց որոշումները։ Ինքն է տիրում, Աստված է տիրում այս տիեզերքում։ Եվ այն Աստված, որ տիրում է տիեզերքում, բնակվում է քո մեջ, քեզ համարում է իր սուրբ տաճարը։ Երանի թե հավատանք ես խոսքերին։ Հիմա հասկանում եք Տեր Հիսուսը ինչու էր ասում։ Ուր է ձեր հավատքը։ Տերը հավատն էր։ Ոչ թե որ փոթորիկը վախացրել էր իրենց, չէ, այլ որ մոռացել էին ով է այդ նավակի մեջ։ Ուզում եմ ավարտել ընթերցելով Մատթեոսի ավետարան, գիտեք, նախորդ անգամ ընթերցել ենք այս հատվածը եւ իմ համար շատ հետաքրքիր է, որ պատրաստում եմ այս հարցերը, իրանք բոլորը փոխկապակցված են, ոնց որ մեկը մյուսի շարունակությունը լինի։ Մատթեոսի ավետարան 6-րդ գլխի 24-ից 33 խոսքերում։ Գիտեք, մենք կարող ենք թերահավատություն ընդունել թե կյանքի ծանրագույն իրավիճակների մեջ, թե հոգեբանական ճնշումների ժամանակ, թե այս աշխարհի հոգսերը, երբ որ շատանում են, մեզ թվում է ինչ ենք անելու,
Եթե Աստվածաշունչ եք կարդում, երևի թե պիտի տեղյակ լինեք, որ գնալով ամեն բան վերջին է մոտենում, եւ ինչքան վերջին է մոտենում, այնքան դժվարանալու է։ Հիմա եկեղեցին պիտի պատրաստ լինի դրան։ Ինչքան էլ դժվարանա, մենք չպիտի կորցնենք մեր ուրախությունը, մենք չպիտի կորցնենք մեր խաղաղությունը։ Եվ դժվար է ոչինչ։ Ով է տիրում։ Աստված է տիրում։ Ով է իմ մեջ բնակվում։ Աստված է բնակվում։ Եվ ինչքան էլ դժվարանա կյանքը, ինչքան էլ փոթորիկները ուժ գնանան, մենք պիտի վստահ լինենք մի բանում, որ այն Տերը, որ մեր մեջ է բնակվում, ինքը ելք ունի, եւ ինքը մեզ սիրում է, եւ ինքը չի թողնի մեզ։ Եկեք կարդանք, եթե ինքը մեր Տերն է, որովհետև Մատթեոս 6:24-ում գրված է, ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել։ Խնդիրը այստեղ է։ Այսօր շատ տարածված է, մարդիկ փողն են սիրում ավելի շատ քան Աստծուն։ Գիտեք, մարդկա անգամ եկեղեցի գալով է փողի համար կարծում եմ Աստված ֆինանսական հավատարմության կանոնները հատուկ դրել է, որպեսզի մենք կարողանանք մեզ քննել։ Մենք որ տիրոջն ենք պաշտում։ Եթե դու ֆինանսապես հավատարիմ չես այն կանոններին, որոնք մենք հիմա դրա մասին չեմ խոսելու, մենք առանձին դասընթաց ունեցանք 6 դաս ֆինանսական գրագիտության մասին, ֆինանսական հավատարմության մասին։ Եթե դու այդ կանոնները չես պահում, Աստված ջան, դե լավ չեմ կարա, ինձ ավելի շատ է պետք, քո գործին էլ է պետք, գիտեմ, բայց ինձ ավելի շատ է պետք։ Ոչինչ հիմա, ես էլ թող բացառություն լինեմ։ Փողն ես սիրում։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի, մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի եւ մյուսին կառհամարի։ Չեք կարող ծառայել եւ Աստծուն եւ մամոնային։ Բայց եթե դուք Աստծուն եք սիրում, եթե դուք Աստծուն եք ծառայում, եթե նա է ձեր Տերը, գրածա դրա համար ասում եմ ձեզ, մի հոգացեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք, չէ որ կյանքն առավել է քան կերակուրը, մարմինը առավել է քան հագուստը։ Նայեք երկնքի թռչուններին, որոնք ոչ սերմանում են, ոչ ընձում, ոչ էլ շտեմարանների մեջ ամբարում, եւ ձեր երկնավոր Հայրը նրանց կերակրում է, չէ որ դուք առավել եք քան նրանք։ Այստեղ չի խոսում չաշխատելու մասին, որովհետև մարդիկ կան, որ ծույլ են իրենց էությամբ, այս խոսքերը կարդում են, ասում են, բայց ինչի ենք աշխատում։ Չեմ աշխատի։ Թող Աստված ինձ պահի։ Իհարկե ոչ, ծույլերի մասին հատուկ գրած է։ Ով չի աշխատում, թող չուտի էլ։ Երբ որ կսովորես չուտելը, ընդհանրապես, վաղ կարաս չաշխատես։ Այդպես չի լինում, մեր օրգանիզմը ուտելու կարիք ունի եւ մեր օրգանիզմը աշխատելու պատվիրան ունի Տիրոջից։ Ձեզանից ով կարող է հոգս անելով իր հասակի վրա եւս մեկ կանգուն ավելացնել։ Սա մեր նախորդ հարցերից էր։ Եվ հագուստի համար ինչու եք հոգում, նայեք վայրի շուշաններին ինչպես են աճում, ոչ ջանք են թափում, ոչ էլ մանում, ասում եմ ձեզ, որ նույնիսկ Սողոմոնը իր ամբողջ փառքի մեջ նրանցից ոչ մեկի պես չհագնվեց։ Իսկ եթե դաշտի խոտին, որ այսօր կա, բայց վաղը հնոցն է գցվում, Աստված այդպես է հագցնում, որքան առավել ձեզ կհագցնի թերահավատներ։ Կրկին այս բառը թերահավատներ։ Ուրեմն մի մտահոգվեք ասելով ինչ ենք ուտելու, ինչ ենք խմելու, ինչ ենք հագնելու, որովհետև այդ ամենը հեթանոսներն են փնտրում, որովհետև ձեր երկնավոր Հայրը գիտի, որ դուք այդ ամենի կարիքը ունեք։ Դուք նախ Աստծու արքայությունը եւ նրա արդարությունը փնտրեք, եւ այդ ամենը ավելիով ձեզ կտրվի։ Նույն խոսքերը։ Դուք նախ իմ կամքը կատարելու մասին անհանգստացեք։ Դուք նախ իմ խոսքերը պահելու մասին հոգ տարեք։ Մնացածը Հայրը կհոգա, աշխատանք էլ կհոգա, հագուստ էլ կհոգա, սնունդ էլ կհոգա, ֆինանս էլ կհոգա, կարող է քո ուզած ձևով չլինի, քո պատկերացրածով չլինի, բայց սովորաբար իմ պատկերացրածից առավելն է Աստված արել իմ կյանքում, երբ որ ես իրան հավատարիմ եմ եղել։ Հասկանում եք, Աստված տիրում է մեր կյանքում։
Եվ եթե դու այսօր փոթորիկներով ես անցնում, չգիտեմ ինչ փոթորիկներ ա քո փոթորիկները։ Դա կարող լինի այսպիսի հոգսերի համար, կարող լինի ընտանեկան, կարող լինի անձնական հարցերում, կարող լինի մեղքի դեմ պայքարում, ինչ փոթորիկներով ես անցնում, դու մի բան քննիր։ Առաջ Աստծու արքայությունը եւ նրա արդարությունը փնտրիր։ Մնացածը նա կհոգա։ Մի բանի համար անհանգստացիր, այս տաճարի մեջ Աստծու հոգին բնակվում է թե ոչ, թե ես տրտմեցնում եմ նրան իմ պահվածքով, իմ որոշումներով, իմ վերաբերմունքով իր խոսքի հանդեպ։ Ես Հիսուսին սիրում եմ, ես ջանք անում եմ նրա խոսքը պահել։ Եթե պատասխանդ է այո, ոչ մի բանի համար մի մտահոգվի։ Նա տիրում է քո կյանքում։ Ինչու եք վախենում։ Ուր է ձեր հավատքը։ Մենք պիտի կարողանանք պատասխանել, որ հաջորդ անգամ վախը կգա քո կյանք։ Պիտի պատասխանես Տեր Հիսուսի այս հարցին. ինչու ես վախենում։ Այլ խոսքերով ասած, ես քեզ հետ եմ սրանից առավել։ Ինչա քեզ պետք։ Ես քեզ հետ եմ։ Դու մի հատ հասկացի ես ով եմ եւ ինչա նշանակում, որ ես քո մեջ եմ ապրում։ Մնացած երբ որ հավատաս այս ամենին, մնացած բոլոր վախերդ կանհետանան։ Մարդիկ կան մահվան վախեր ունեն, մարդիկ կան անհաջողության, անհանգստության, երեխաների հանդեպ ինչ վախեր ասես կան, անիրական բաներից են վախենում։ Հարց տվեք, ով է այստեղ բնակվում, հավատում եմ այս խոսքերին, եթե այո, ապա ուր է քո հավատքը, որ հավատում ես։ Հավատքը եւ վախը անհամատեղելի է։ Վստահենք մեր Աստծուն, նրան հուսացողը ամոթով չի մնա։ Եկեք կանգնենք աղոթքի։ Շնորհակալ ենք Տեր, աղոթում ենք, որ շատ անհանգստություն ու վախեր ունեցողների համար բժշկություն լինի այս խոսքը, Տեր։ Քո հարցը, թեև հանդիմանական, թեև դու կոչում ես թերահավատ, հավատքի խնդիր ունեցող, բայց բժշկությունը անգամ քո տված հարցը, որովհետև եթե միայն գիտակցենք ով ես դու, ինչ իշխանություն ունես, եւ այդ քո փառահեղ իշխանության մեջ դու որոշել ես գաս ու բնակություն անես, հոր հետ միասին բնակություն անես քեզ սիրողի կյանքում, քեզ սիրող ու քո խոսքը պահողի կյանքում։ Եթե միայն հավատանք, ապա ամեն վախերը կանհետանան, ամեն վախերը կցրվեն եւ քո խաղաղությունը կգա։ Ինչպես որ ծովը խաղաղվեց քո մեկ խոսքից, այնպես խնդրում եմ, որ խաղաղեցնես ամեն փոթորկող սրտերը, որոնք կխնդրեն քեզ, որոնք կհավատան եւ որոշում կկայացնեն ապրելու քո հավատարիմ աշակերտի կյանքով, պահելով քո խոսքը եւ հավատալով քո խոսքերի։ Օգնիր քո ժողովրդին, մեզնից յուրաքանչյուրին եւ մեզ դուր վստահություն, որ դու ես տիրում մեր կյանքերում եւ դու բարի, ողորմած եւ մեզ սիրող Տեր ես։ Շնորհակալ ենք Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում։ Ամեն։